Patra, kom gab halt ich Terrella. Hock, das zahl ich uns. Edin, du wirst gespawnt. Ես կամ վաղ չեմ թողի օր մեկնանձի վիրավորը։ Ինչոր դուք վիրավորեցիք։ Երկրորդ, այդ աշտահերթ վերակարգեր նոր տվեցիք, դրանք հանեք ինձ։ Դու գնացի լավ չեք ճանչե։ Ես օր ապա չեմ կռակ այնին։ Քիչեմ, քիչեմ համբերեք, կտեսնիք թե ես ինչ տղամարդ արդեն։ Չհավաքովի վաշտա։ Չէ դուք Հատուկ եք ստեղծված, ինչ ես ուզում ինձ անես։ Գնա քնի, կոկորդ քորա գալիս։ Հա, ես կերտամ կքնիմ, բայց այդ աշտահերթ վերակարգեր նոր տվեցիք, հանեք ինձ։ Մակարյան, Մակարյան,